Ինչքան ժամանակ ա, որ այս ցավերն ունեք ոտքի, մեջքի։ Բան էլ հաշվենք։ Չէ, седалищный ներվը չենք հաշվում։ Մի պուճուրիկ համբերեք, ես իջացնեմ իրա տեղ, որ ոտքը գնա տեղը։ Մաղացած։ Ձեր ցավի մասին եմ հարցնում։ Հələ թույլ պահեք այդպես։ Ոտքը եկավ տեղը։ Քիչ իջացնենք, որ վերև ներքև բաներ չլինի։ Ոտքը սրացած վիճակում է գտնվում։ Մի պուճուր փորը բարձրացրեք։ Չեք կարա ավելի, որ ես բարձր դնեմ տակը։ Այսից։ Դե բարձր։ Հեսա մի վայրկյան, ես ուտամ դրեք գլխի տակ, որ ձեզ հարմար լինի։ Ինչի՞ս։ Այդ, որպեսզի հարմար լինի ձեզ։ Ու ասում եք, երկար տարիներ է, հա, արդեն։ Չէ, երկար տարի չի։ Բա։ Ну, այդ նստատեղիները ետ հաշված մի 6 ամիս է։ Հա։ Էլի անցավ, հիմա մի Երբեք չեք ունեցել, հա, ցավ մեջքի։ Չէ։ Պուճուրիկ, դե դիմացիկ, հա։ Ահա, մալադեց։ Տեսեք, էսի հələ չեմ ուղղել, այ։ Բա դու այդքան կռիվ էիր անում ստե գալու համար, չես դիմանում։ Դու չես տեսել, որ մարդիկ ոնց են։ Օ, իսկականից ես։ Ես չէի պատկերացնում, որ դες ցավեր կլի։ Հեսա որ բացեմ արդեն։ Մի անգամից։ Մալադեց։ Ու դարի պահին ա ցավում։ Դե որ սենց ձգես քեզ, չեմ կարող աշխատեմ։ Դե թույլ պահի քեզ, այդ, расслабься։ Որ կա, տես, այդքան խփելուց հետո էլի չբացվեց։ Մալադեց։ Էլի չբացվեց իմ ուզածով, բայց էլի գոնե մի քիչ արանք ունեցանք աշխատելու։ Դեղեր շատ եք քսում, հա, գոտկատեղը։ Այդ որ ռեկլամ են անում, սուստապրորը, պրո են գցում, բայց այդ չի օգնում։ Սենց խայտառակ ողնաշար ունեցող ոնց կարա սուստապրոն օգնի։ Ամբողջը վասպալենի մեջ է մկանները։ Ուռած այստեղ։ Դիմացին, այստեղ կա արդեն մի քիչ։ Всё, всё, всё։ 76 տարեկան մարդը ոնց ռիսկ արեց գան գնի ձեռս, հա։ Լասատենա։ Ինչ դուխի տեր տղա պիտի լինես, որ ռիսկ անես գաս իմ մոտ։ Այ։ Всё, ամեն մարդը չի կարողանում տանի։ Մալադեց։ Ձեզ մի հատ ասեմ, դե շատ քիչ է, այսօր հələ որ կարողանում եմ դիսկերը բացեմ, մի հատ էլ ա պետք ձեզ երկու շաբաթից։ Սենց ցավը տենող էլ կգա, բայց էլ սենց չի ցավում, որտեւ արդեն կարևոր է դիսկերը։ Լավ։ Ամբողջ գոտկատեղը սպազմի մեջ էր, որովհետև վերևից իջել էր լարի ողնաշարը, կուտակվել էր այստեղ սեղմվածությունը։ Բարակ մեջպես, հա։ Այո։ Всё, всё, Ես ցավը դիմացող եմ, բայց դե շատ Ակո այդ ծնված մեծացած ողա, բացում եմ, բա ինչ ես ուզում։ Մոլադեց։ Վերջ, մնացել է երկու հատ ող։ Օй։ Այս թևերին ինչ վիրահատություն են արել։ Որ թևեր։ Այստեղ էդքան։ Դե, հա, բան ա եղել, ինչ են ասում։ Ժիրավիկ։ Հա, ժիրավիկ, հա։ Ինձ երկու տեղն էլ համաչափ ու տենց Մալադեց, մալադեց։ Հələ թող, իդե։ Կրիսեցը տահավոր բարձրացած վիճակում, ահա, թերի մի քիչ օղ է։ Չեն ասում։ Բան չկա, բան չկա։ Դե թույլ պահեք ինձ, որ կարողանամ աշխատել։ Հեսա կքայլենք մի րոպե։ Գլխի տեղը կոնտրոլը բացեմ։ Ոնց որ վառը, գիտես, վառը։ Այ, դի բացվելու ընթացքում ա տենց անում։ Եթե տենց չանի, ուրեմն հələ չենք բացել։ Այ, ես սպասեք, մի հատ իջեցնեմ քայլեր։ Ոտքդ եկել է իրա տեղը։ Մոտավորապես քանի սանտիմետր։ Մոտ սանտիմետր ու կես կարճ էր մյուս ոտքի հետ։ Բերկացեք։ Այ, դե քայլենք։ Ոնց եմ իջնում, որ բան չի։ Սովորական, բան չի լինի, հանգիստ։ Ես ուզում եմ, որ դու քեզ փորձես։ Այ, քայլենք։ Ջանա ջան, ես չեմ տանջի, ես քեզ բուժել եմ, ոչ թե տանջել եմ։ Հələ տես ինչ ես զգում, ցավը կա մեջքի։ Դե սես չեմ կռացել, Չէ, կռացի, բարձրացի, են բաները, որ քո համար ցավոտ էր անել, հələ տես։ Այս պախոտքին հələ չի, ոնց որ չանցավ, սովորական։ Դե ուրեմն հոդի մեջից է, ոտքերդ լրիվ նորմալ է, միլիմետր դաժե խախտում չկա։ Այսինքն չէ, Հեսա ես մի հատ, դե քո չուզելով կամ իմ ուզելով չի, քո հոդն ա ուրեմն մաշած, բայց ոտքերդ տեղն ա։ Հոդի հետ ես քեզ ասել եմ, խնդիր չունեմ, ես вообще չեմ աշխատում։ Ինչ անեմ, հիմա ինչ անեմ, ասա։ Հələ կայքի, տես ցավով եկել ես, տես ցավդ կա, թե չէ, ասում է, ինչ անեմ։ Ես էս պետք է երկար քայլեմ, որ երևա։ Քայլի, որ համ սնուցվի, համ տեսնես, ինչ փոփոխություն ես զգում։ Այ, էս հեսի չի անցնի, չէ՞, Մարիամ, այս։ Ինչը։ Այս որ սենց, սենց։ Ընկեր ջան, քո ոտքերը լրիվ նորմալ է, միգուցե քո ուղեղի մեջ է մնացել, որ դու տենց քայլում ես։ Ընդհանրապես ոտքերդ լրիվ հեսա կնկարեմ, ցույց կտամ։ Ոտքերդ ուղիղ է, մեջքդ լրիվ նորմալ վիճակում են բերել, երևի երկրորդ պրոցեդուրան ես իմ գաս թե չգաս, եթե դու կորոշես։ Եթե անհրաժեշտություն է, պիտի գամ էլի։ Դե հիմի ասում եք, ցավով եկել եք, ասում եք ցավ, բան չեմ հասկանում։ Դուք հենց հիմա պետք է որ շատ բան հասկանայիք։ Որտեւ այտենց որ ողերը բացեմ, դի բացառություն ա, որ տենց հանգիստ բացվա Վահագին ող ու Հիմա էլի եք։ Չէ, չէ, ՊՊԶ-ի բարձրացի, կրացի, էլի տես ինչն ա քո համար ցավ տվել, այ տենց ելնելուց, ոտքերի ծնկների մեջի ցավը կարա վերանա, եթե կոնքերից էլ գնում։ Այս այստեղից եմ բողոքել, Հենց այստեղից հիմա կա այդ ցավը։ Չէ։ Դե որովհետև ես իջացրեցի իրա տեղը, ոտքը եկավ իրա տեղը։ Այդպես բաներ մի քիչ շուտ կանեք, որ ծնկները սկսեն աշխատել, գործել, իրանք սկսեն նորմալ սնուցվել։ Հիմա սրանից հետո ինչ նագրուսկի չդնեմ։ Ոչ մի դեպքում, ձեր ափսեից ու հեռախոսից ծանր ոչ մի բան չեք վերցնի։ Հա։ Հա, լե սենց կրացեք, սենց մի քիչ պահեք, հետո փորձեք առանց ձեռքերի, Այսպես։ հա, հետո փորձեք առանց ձեռքերի բարձրանալ։ Հենց։ Հա, չցավաց բարձրանալու։ Չէ։ Տեսնում եք։ Չէ։ Հələ փորձեք պառկեք, պառկելուց դժվարությամբ էիք պառկում, դժվարությամբ էիք Չէ, ելնում։ Երևակայ, չէ, չէ։ Հիմա գոտկատեղի ցավը կա։ Խփածի ցավի մասին, չէ, Չէ։ հիմա գեշ ցավը։ Չէ, հələ որ չեմ զգում։ Ահա, տեսնում ես, դա նրանից է, որ բացվեց գոտկատեղի ողերը, դրանից է միանգամից արդեն հանգստացա։ Հա, ինչ ես զգում։ Հագնել եմ։ Հագնում եք։ Բայց լուրջ եմ հարցնում, ինչ եք զգում, թեթևացավ մեջքը։ Վռոզ է էլի, տես, չգիտեմ, հələ չեմ կարող ասել, դե։ Չէ, քանի ստեղ եք, դուք նրա համար եք, որ ես ձեզ բուժեմ, ոչ թե վռոզի։ Նասկին ո՞նց էիք հագնում, հələ փորձեք հագնեք, տեսնենք, նասկին հեշտ հագնվում էր։ Հագնում եմ, պրոստը փորս չի կտակում, փորս հանգարում։ Չէ, ոտքը բարձրացնելուց ցավ չկար նասկի հագնելուց։ Չէ, երևակայ։ Սենց դնում եմ։ Լավ է, սենց անեմ։ Այդտենց պիտի ցավ տար, եթե գոտկատեղը ցավում էր։ Ինչ եք զգում, ինչի՞ չեք խոսում։ Ամենայն դեպս կապի մեջ կլինենք, եթե որ բանալի երկրորդ բաներ կգան, էլի։ Հա, սենց տենեց, այնտեղ ողեր կա, որ իմ ուզած չափով չի բացվել։ Հա։ Բայց էս էլ ա ձեզ հերիք, որ вообще մոռանաք ձեր ցավի մասին։ Ինքը մի շաբաթ կցավա, հանկարծ իհարկե, բա ուդարի տեղերը կցավա։ Էտես դմգստել եմ քեզ։ Գնում են, որ ասում են, չէ, չէ, մի արա էլ։ Չէ, չէ, մարդիկ գիտեն ինչի համար են գա։ Ես մի, եթե վիդեո տեսել եք, մի հոգու եմ խնդրել, որ հագնվի դուրս գա իմ տնից։ Որովհետև, նու, կան մարդիկ, որ անկախ իրանցից գոռում են, իսկ էդի ես չեմ ընդունում, որ չկպած հələ դու պատկերացրե, ինքը արդեն նենց ա գոռում, որ ոչ թողում աշխատես, ոչ էլ։ Ձեր աշխատանքը ներվային աշխատանք ասեմ։ Չէ, իմ հիվանդները շատ լավ են իրանց դրսևորում, շատ հասկացող են, բայց կան մարդիկ, ովքեր պրոստը, Պատասխանատու աշխատանք է, էլի, նու, իհարկե։ Դուք հիմա վատ եք զգում ձեզ, փոշմանել եք, որ եկել եք։ Չէ, ինչի, քեզի։ Պատասխանատու է, բա ինչ է, իմ ամեն ուդարը հաշված է, իմ ամեն ուդարի չափը, քաշը հաշված է։ Ես իրավունք չունեմ մարդուն խփեմ այնքան որ խփելու համար։ Ծանր մարդիկ լավ ծեծ են ուտում, որտեւ իրանց ուդարա պետք լավ ուժեղ։ Թեթև մարդիկ, Նկարում ես։ Այո, ինչի՞ չէ։ Խի Հեսա քաշված։ զանգեր, Ինչ վատ է, դուք որ լավ զգաք, ասեք լավ եմ, վատ է։ Ասեցիք շատ սաստիկ ցավեր ունեք ու դեղեր։ Ինձ պետք չի ռեկլամա, այն ցավը տան աշխարհի երկիր Գիտեմ, չկա գիտեմ։ ստեղ ա գալի։ Գիտեմ։ Ուրեմն մի էս Վարշավյան փողոցը։ Ես էս երկրից չեմ, փողոցների տեղն էլ չգիտեմ։ Ձեր հետևի փողոցը, Հա, էն միշտ կարող է, Վարշավյանը Հա, կոչվում։ Այդտեղ մի հատ ընկեր ունեմ, ասեց, Խոջամա են ասում, ինչ է Խոջամա են ասում։ Հիջամա, հիջամա։ Հիջամա։ Մի հատ է ձևի հարևան ունեմ, Այն իրենք վակուումով քաշում է, կտրտում են Հա, բրիտվաներով, ավրես։ մեջից արունը դուրս է գալի։ Գնացի, երկու անգամ գնացի, Մարիանա ջան, Հա, բայց բայց էդի կապ ունի, ոչ մի Չէ, օգուտ չէ, չի։ դա երբեք չի կարա օգնի, քան հիջաման անում են ողերը ուղղելուց հետո, որպեսզի այդ կուտակված արունը, կեղտոտ արունը, հիջաման, եթե ողնաշարը չի ցավում, ուղղակի գլխացավեր բան ունեն, հիմնականում ողերը ուղղելուց հետո անմիջապես ուղարկում են բանի, հիջամայի, որպեսզի միանգամից թեթևացնի ու արյան ճնշումն ա կարգավորվում։ Չնայած ես, Բա ինքը ինչի չասեց, որ այդ բանից հետո պետք է Դե իր այստեղ չկա կաստապրավ, ես միակ կաստապրավն եմ, որ Գիտեմ։ ուդարնի տեխնիկայով աշխատում։ Կան, լիքը կան, բայց իմ տեխնիկայով աշխատող չկա։ Արուն հանեց լիքը, 170 գրամ մեկ հանեց, Դե շատ լավ արել, գիտեք, չէ՞, այդ ինչքան լավ է։ Բաժակներ գցեց, բան։ Այ, ինքը բաժակներով Բացարձակ ավարտում է։ ոչ մի բանով չօգնեց։ Հիմա Բացարձակ։ թեթև ա մեջքը, Հիմա թեթևացել եմ։ տաքացան ոտքերը։ Հա, թեթևացել եմ հիմա։ Հա։ Դե, չենք ասում, որ վիդեոյով նկարել, այնքան որ լրիվ ճիշտ, ցավում ասում ես, ցավում ա, չի Չէ, ցավում ասում ես, Չէ, չի հիմա ցավում։ տեսակ մեծ թեթևացած եմ զգում։ Տեսնում եք, հենց դա ամենամեծ երջանկությունն է իմ համար, երբ որ ողերը բացվում ա, մարդու արդեն իր լրիվ ֆունկցիաները վերականգնվում ա, թե կռանալ, թե նստել, բայց հիվանդություններ կա, ես անզոր եմ։ Սիդալիշնի ներվ չեմ բուժում, հոդային խնդիրներ չեմ բուժում։ Իմ խնդիրը միայն ողնաշարային ստորբն ա, որպեսզի մարդուն նորմալ իր ցավերից Հիմա ազատել։ ինչ անել, որ ես իմանամ, Պրոտրուզիա էր կոչվում ձերը, ձեր ամբողջ ողերը այնքան սեղմված էր, գրեժա չկա, բայց ինքը այնքան սեղմված էր, այդ դիսկերը, այս ռետինները որ կա, չէ, մի վայրկյան ցույց տա։ Ինքը սեղմվածության արդյունքում ուռում ա, բայց դեռ չի ճղվել գրեժայի պես։ Հա։ Ինքը ոնց որ 5 րոպե պակաս գրեժա լինի։ Բայց երբ որ բացում ես իր այդ դավլենին, այս մեծ ոսկորների առանձնանում ա, սա թուլանում ա, արդեն միանգամից մարդը սկսում ա համ շարժվել, համ արյան սնուցումն ա, ոտքեր նորմալ գնում։ Դուք զգացիք, որ գրիժա չունեմ ես։ Չէ, իհարկե չունեք դուք, եթե գրիժա ունենայիք, մեծ ցավեր էիք ունենալու հիմա։ Հա։ Հիմա ինչ եք առաջարկում, չգամ երկրորդ անգամ։ Դուք կորոշեք, երկրորդը вообще-то պարտադիր է իմ համար, որպեսզի այն ողը, որ իմ ուզած չափով չի բացվել, նորից մի հատ կոնտրոլնի անցնեմ, որպեսզի ես թողեմ Էդ ինչքան ժամանակից երկու շաբաթ անց պարտադիր, երկու շաբաթը չեք թողում մտնի երրորդ շաբաթի մեջ։ Հա, դաժե այդպես։ Այո, որտեւ արդեն մկանները լավ ամրապնդում են, նորից նույն ցավը կզգաք, իսկ հիմա արդեն բացված վիճակում է, ասեմ ինչը որ պետք է անմիջապես բացում եմ, էլ Հիմա նայ, Մարիամա ջան, երեխուն որ դպրոց եմ տանում, չէ՞, Հա։ ոտքով եմ, քայլելով եմ գնում, էլի, իրան տանում եմ, Հա։ մոտ մի երևի 300-400 մետր գնալ գալ։ Հա։ Մի 4 անգամ հանգստանում եմ, որտեղ այդ Ահա։ մեջքս ոնց որ պոկվի Այո, վրայից, այդ այո, բարակ հենց մեջքս։ Հենց այդ էլ Հա։ Հիմա էդի պետք է որ անցած Անպայման։ Վայ, Դե դուք մեռնեմ ես քեզ, վայ։ Հիմա ոտքով կարող եք գնալ տուն ու հասնել տուն, զանգեք ինձ, ես պրոստը լսեմ, ինչքան հանգիստ եք գնացել։ Համար անձրև է գալի, թե չէ։ Չէ, անձրևը կտրվեց։ Մի րոպե։ Անձրև չկա, Կարամ կարող ոտքով եք, եկա։ այո, անպայման։ Դե լավ, ժողովուրդ ջան, իմ հիվանդս լավ է արդեն զգում իրեն, հաջողություն բոլորիդ։